Գերմանիայի նախագահ Ֆրանկկ-Վալտեր Շտայնմայերը նախորդին իր ելույթում հիշեցրեց մի պարզ, բայց չափազանց կարևոր ճշմարտություն. երբ ծայրահեղականությունն ու ատելությունը հարձակվում են ազատության եւ ժողովրդավարության վրա, պետությունն իրավունք եւ պարտավորություն ունի պաշտպանվել։ Նրա ուղերձը հստակ էր. ծայրահեղականների հետ չեն համագործակցում ոչ գործադիրում, ոչ խորհրդարանում։ Նրանց ամենավերջում պետք է ուղղակի արգելել, փակել։ Օրենքը պետք է գործի ամբողջ ծավալով։ Ապօրինի ֆինանսավորումների ու արտաքին ազդեցությունների բացահայտմամբ, ատելության խոսքի եւ բռնության քարոզի համար անխուսափելի պատասխանատվությամբ։ Պետք է ուղղակի արգելել այն ուժերի գործունեությունը, որոնք համակարգված սպառնում են մարդու իրավունքներին եւ պետության հիմքերին։ Շտայնմայերի հայտարարությունը ժողովրդավարության ինքնապաշտպանության մասին է։ Ժողովրդավարությունը չեն պաշտպանում զիջումներով, պաշտպանում են սկզբունքով եւ վճռականությամբ։ Եթե ուզում ենք խաղաղ երկիր ու անվտանգ ապագա, պետք է փակել ատելության դռներն ու պատուհանները եւ բաց թողնել օրենքի, իրավունքի եւ ազատության լույսը։